Հարգելի իմ դիտորդ, ուրեմն այսօր ստացել եմ պատվեր, ուրեմն հաճախորդուհիս ունի բիզնես, հագուստի խանութ և ուզում էր, որ իր թալիսմանը ստեղծվեր այնպես, որ ունենար բիզնեսում, առևտրի մեջ հաջողություն։ Նայելով իր նատալ կարտի ողջ խորությունը, պարզ դարձավ, որ իր հարստության և հաջողության քարը հանդիսանում է նեֆրիտը։ Ես այստեղ օգտագործել եմ երկու տեսակի նեֆրիտ։ Հարստության համար քլիվեր նշանով և նաև ստուգվեց իր նատալ քարտով իր մետաղը, իր մետաղն է բոլոր արծաթագույն մետաղները, եթե ոսկի, ապա սպիտակ ոսկի։ ԵՒ ընտրվեց իր նաև մետաղը։ Ու մենք ստացանք այսպիսի շքեղ, գեղեցիկ ֆինանսական թալիսման։ Բոլոր մետաղները չժանգոտվող են, ջրակայուն են։ Զամոկը այս տեսակ ընտրվեց իր համար, որպեսզի ոչ մեկին օգնության չդիմի հագցնելու համար, և ձեռքի վրա ունենք այս տեսակ հրաշք։ Այս տեսակ հրաշք ունենք մենք ձեռքի վրա։ Դե ինչ, թող շնորհավոր լինի իմ հաճախորդի թալիսմանը, այն թող բերի իր կյանքում մենակ ու մենակ հաջողություն։ Ի դեպ, ասեմ, որ բոլորս գիտենք նեֆրիտի բուժական հատկությունների մասին, այն բերում է երկարակեցություն, բժշկում է հին վերքերը, բացում է սրտի չակրան, բերում է սեր, երջանկություն կյանքում։ Այս տեսակ հրաշք բաներ ենք ստացել, հրաշք թևնոց ենք ստացել։ Բոլոր թևնոցները պատրաստվում է իմ ձեռքով։ Այսպես էլ պահենք, որ պարզ լինի։ Դուք էլ կարող եք ունենալ ձեր անհատական հաջողության թալիսմանը։